Şenolur yarın bir o İsa Kristos'i yelitinin zez yanında bir esyansın. Amen. Orhut yam, galibin yegror, katolikos, amenay, ayots. Վերածնունդ 7-րդ միջազգային մրցույթ փառատոնն ազդարարվում է բացված։ Այն նվիրված է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին եւ հայրենական պատերազմի հաղթանակի 70-ամյակին։ Կրում է ընդդեմ ցեղասպանության, ընդդեմ պատերազմների խորագիրը։ Առաջին անգամ է, որ մենք կարծես թե այդ վերածնունդ անվանումը փառատոնի իր խորհրդությամբ գիտակցելու ենք այս տարի, հենց հատկապես 100-րդ տարելիցի տարվա մեջ, երբ մինչև այդ մենք խոսում ենք վերածնունդի մասին, կարծես թե ցանկությունների մակարդակով, իղձերի մակարդակով, բայց այս տարի այս երեխաների մասնակցությունը փառատոնին եւ նրանց ապագա հաջողությունները իսկապես շատ խորքային իմաստ են տալիս ցեղասպանության 100-րդ տարելիցի տարվա ընթացքում։ Վերածնունդի մասնակից Քսենիա Դուբրովսկայան չկարողացավ զսպել հուզմունքը։ Ջութակահարուին հենց բեմից հիշեց նաև 88-ի երկրաշարժն ու իր հիացմունքը հայտնեց հայերի ապրելու և արարելու կամքի մասին։ Մենք բոլորս սկսում ենք այն 100 հազարավոր հայերի համար, ովքեր 100 տարի առաջ դարձան անմեղ զոհեր, եւ այսօրը միայն ձեր համար չէ կարեւոր, աշխարհում միլիոնավոր մարդիկ սկսում են ձեզ հետ միասին։ Փառատոնին նախորդ տարվա մասնակից 33 երկրին այս տարի ևս 3 երկիր է ավելացել։ Մասնակցության հայտ է ներկայացրել 2800 երաժիշտ կատարող։ Մրցույթ փառատոնը բաղկացած է 14 անվանակարգից, որի ժյուրիի կազմում ընդգրկված է արվեստի 84 ճանաչված գործիչ աշխարհի 20 երկրից։ Երկու տարի երևի ավելի շատ կլինի եւ այդպես շարունակ, միչեւ որ մենք հասնենք այն մակարդակի, որ ամբողջ աշխարհում ձեր հարազատ քաղաքը իմանան եւ գնահատեն որպես փառատոնային կենտրոն։ Փառատոնի ժյուրիի բոլոր անդամները եւ նշանավոր երաժիշտները մասնակիցների համար վարպետության դասեր կանցկացնեն Երևանում եւ Գյումրիում։ Երաժշտական մրցույթները տեղի կունենան ապրիլի 11-ից մայիսի 20-ը Գյումրիի մշակութային եւ ուսումնական հաստատություններում։ Նազել Էլբակյան, Արթուր Մարկարյան, ժամը լրատվական։